Մայիսի 5-ի Թունիսի 1-ը կայացավ Երևանի պետական համալսարանի ընդունելության դիմում հայտերի ներկայացման առաջին փուլը։ 59 մասնագիտություններով դիմել է 5330 դիմորդ։ Այս դիմորդներից քանիսն է սեփական ցանկությամբ կատարել մասնագիտական ընտրությունը, դժվար է ասել, բայց պատկերը նախորդ տարիների հետ համեմատ չի փոխվել։ Դրանցից ինֆորմատիկա, կիրառական մաթեմատիկա մասնագիտությունը, որտեղ 30 անվճար տեղի համար առաջի հայտով դիմել է 348 դիմորդ, սերվիս մասնագիտությունը, որտեղ 2 անվճար տեղի համար առաջի հայտով դիմել է 158 դիմորդ, կառավարում մասնագիտությունը 4 անվճար տեղի համար 182 դիմորդ, լեզվաբանություն եւ միջմշակութային հաղորդակցություն անգլերեն լեզում, որտեղ առաջին հայտով անվճար 3 տեղի համար դիմել է 239 դիմորդ, տրադիցիոն, ինչպես վերջին տարիներ մեր իրավագիտությունն ունեմ մասնագիտությամբ, որտեղ անվճար տեղեր չունենք, այստեղ կա 120 վճարովի տեղ, դիմել է 415 դիմորդ։ Հայաստանում գործազուրկ երիտասարդների թիվը 2012 թվականի հունվարի դրությամբ կազմում է 14861 մարդ, այն դեպքում, երբ կան բազում թափուր տեղեր ոչ այնքան տարածված մասնագիտությունների համար։ Նվարդ Մանասյանի գնահատմամբ սխալ ընտրություն կատարելը պայմանավորված է սխալ մոտեցմամբ։ Այսինքն, որ թե մասնագիտական ցանկությունների եւ հմտությունների կողմնորոշմամբ են հիմա ընտրում, այլ դա ապահոված լինելու, ապահոված լինելն էլ պիտի այդ փաթեթում լինի, բայց պիտի օրինակ հասկանան, եթե մարդը օրինակ իրավաբանների քանակը ավելի շատ է կան շուկան կարող է այդ պահանջարկը օգտագործել, այդ դեպքում գործազուրկ են մնալու եւ գործազրկությունը կարող է շատ երկար տևողություն ունենալ, իսկ դա կային է աղքատության առումով։ Այս բոլորը պիտի օրինակ որոշակի զեկույցներ լինեին, վիճակագրություն, որը թույլ տալ մարդուն հասկանալ, որ ինքը, ասենք, օրինակ ավելի լավ կլիներ, որ խոհարար դառնար։ Մենք նաև միջին մասնագիտական կրթությունն ենք անտեսում, մեզ մոտ հիմա դա մոդեռնիզացվում է, հուսամ, եւ մասնագիտություններ կան շատ ակտուալ, որ մարդիկ նույնիսկ տեղյակ չեն, որ դրա պահանջարկը, հսկական պահանջարկ կա շուկայում, ասենք փականական գործի կա, խոհարարի կա, էլի այդպիսի մասնագիտությունների, բայց մենք բոլորս որոշել ենք, որ ընտրում ենք իրավաբան դառնալ կամ տնտեսագետ։ Մենք ունենք բաց սկսած նրանից, որ մեր մասնագիտությունները հստակ չեն ձևակերպվում, եւ նաեւ ելքերը դեպի շուկա հստակ նկարագրված չեն, թե այս մասնագիտությամբ եթե ուսումնառությունս ավարտեմ, ես մոտավորապես ինչպիսի հնարավորություններ ունեմ, որ ոլորտներում կարող եմ աշխատանք որոնել, եւ ինչ տեսակ մասնագետ եմ դառնալու։ Դա էլ է ստեյության խճճում եւ թույլ չի տալիս, որպեսզի գրա գետ ընտրություն կատարվի, եւ դեռևս ինչքան հասկանում եմ 2007-ի տվյալներով, մեր ուսանողները կամ դիմորդները շարունակում են հետևել հիմնականում իրենց ծնողների խորհուրդներին։ Մենք փոքր հետազոտություններ էինք արել պետական լեզվաբանականում, ոչ ֆորմալ կապերը, ոչ ֆորմալ խորհրդատվությունը ավելի մեծ դերակատարություն ունի, քան պետական եւ բուհական մակարդակի ծառայությունները։ Արդեն մի քանի տարի է, ինչ գործում է երիտասարդների մասնագիտական կողմնորոշման կենտրոնը։ Այն իր գործունեության շրջանակներում կազմակերպում է խմբային անհատական հանդիպումներ դիմորդների եւ դպրոցականների հետ, օգնում ճիշտ ընտրություն կատարել։ Կենտրոնն ունի իր կայքը, որտեղ թեստավորման օգնությամբ այցելուն կարող է հասկանալ, թե որ մասնագիտությանն է ավելի շատ հակված։ Մեզ մոտ դպրոցներում տարվող աշխատանքների մեջ մի առանձին թեմա ունենք, երբ երեխաները խաղում են շուկա, աշխատաշուկա, եւ փորձում են հասկանալ շուկայում բարձրագույն կրթության դերը եւ միջին մասնագիտականի։ Այսինքն, խաղի միջոցով ի վերջո երեխան հասկանում է, որ եթե գնա միջին մասնագիտական օղակ, մանավանդ որ վերջին տարիներին բավականին լուրջ ներդրումներ են դրված
ընտրանքային որոշ քոլեջների վրա եւ ունեն բավականին լուրջ տեխնիկա, նյութատեխնիկական հզոր ներուժ ունեն։ Միթե գնան քոլեջ, կարող են ծախսել քիչ ժամանակ, քիչ գումար, ստանալ որակավորում, արագ մտնել աշխատաշուկա, եթե իրենց համապատասխանում է մասնագիտությունը, քավլիցի շարունակեք մինչեւ բուհ եւ հետո արդեն հետ բուհական կրթություն ստացեք։ Այսինքն այս ամբողջ ինֆորմացիան տրամադրվում է դպրոցականին, նաեւ նրա ծնողներին։ Ծնողներ զանգել մեզ մոտ խորհրդատվության, պատահաբար ես հեռախոսը վերցրեցի, ասում էր, ես երեխային միշտ ստիպել եմ, որ տնտեսագետ պետք է դառնա, ու ձեր աշխատողները ինչ որ աշխատանք են տալ, պարզել են, որ նա կարող է լավ ոսկերիչ դառնալ։ Կարելի է գանք խորհրդատվություն ստանանք, այսօր այս դպրոցականը արդեն ավարտել է միջին դպրոց, ավագ դպրոց չի գնացել, սովորում է քոլեջում ոսկերչություն եւ կարծես թե գործատու կա, որը նրան հավանել է եւ հավանաբար իր մոտ աշխատանքի կվերցնի։ Երիտասարդների կողմնորոշման հարցում դեռ շատ անելիքներ կան։ Փորձագետների խոսքով այս ոլորտում խնդիրները դեռ 10 տարուց ավել կձգվեն, մինչև որ դիմորդներն ու ծնողները հասկանան, որ ավելի լավ է որոշ դեպքերում ստանալ միջին մասնագիտացում, քան թե ոչ պիտանի բարձրագույն կրթություն։ Տաթևիկ Ղազարյան, Սարգիս Բուլղադարյան, Աննա Փափազյան, Civil Net։